Starnews-ը առանձնացրել եւ ներկայացնում է շոու բիզնեսի անորվա ամենահետաքրքիր եւ ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Երիտասարդ երգչուհի դերասանուհի Մերի Քոչարյանը Instagram-յան իր IG story-ի բաժնում խոսել էր եղանակային պայմանների ու անձրևի մասին։ Ասենք ժողովուրդ լուրջ կարելի է եղանակը սիրել, իրոք ինձ նոր եկել եմ տուն, ուզում եմ հասկանում, որ պահն եք սիրում, որ ցուրտա, որ ինձ դողալով ես քայլում, որ թրջվում ես, որ մոխրագույն է ամեն ինչ, որ ինձ ավտոները արագ գնում են քշիա լինում, որ պահն եք հավանում այս եղանակի օրինակ։ Եղանակի թեմայով հրապարակումներ էին արել նաև մոդել հաղորդավարուհի Լուսինե Թովմասյանն ու դուստրը Արիանան։ Բայց լավ եղանակը, ասեցինք Արիանայի դուրս գանք մի քիչ զբոսնելու, չէ՞ Արիանա։ Դու սիրում ես այս եղանակ։ Իհարկե, ես էլ շատ։ Դա նաև խաղ ասեմ, եթե ինձ ջուր հեղեղա ու չեք ուզում դեր նոր կոշիկները փչանա, ոչ թե Արդեն հայտնել էինք, որ Ամերիկա բնակ երգչուհի Արմինկան վերջերս եկել է Երևան։ Այս շրջանում ընկերների մտերիմների հետ ժամանակ անցկացնող երգչուհին Instagram-յան իր էջում հրապարակել է նոր լուսանկարներ, որտեղ աչքի է ընկել բավականին գեղեցիկ ու ոճային նոր զգեստով։ Հետևելով Արմինկայի տեսքին պարզ է դառնում, որ երգչուհին բավականին երիտասարդ տեսք ունի։ Հավելենք նաև, որ Արմինկան վերջին շրջանում հետևորդների հետ հաջող է կիսվում բավականին անկեղծ կոնտենտով, խոսելով աշխատանքային երբեմն էլ անձնական կյանքի մասին։ Շոումեն Արամ Մելիքյանն էլ, ով ընդամենը օրեր առաջ կրկին հայր է դարձել, նոր ջերմ հրապարակում էր արել նորածին որդու Տիգրանի մասնակցությամբ։ Մեր քնքուշը, մեր լուսավորը քնածա։ Ուրեմն մենք բավականին սենց նայկել էլի կծաղեկներ ենք ստացել, կրնվելներ ենք ստացել, բայց այս ծաղկեպունջը հատուկ ժամանելա Ռուսաստանից, Մոսկվայից։ Դավջան, Երիկ ջան, դրուզյա մայ, սպասիբա ռադնյա մայ։ Ջիգերներ, պաչում եմ, Դավջան, Երիկ ջան, ձեզ սպասում ենք, մեր առիթին արդեն ասել եմ, գիտեք։ Արգենտինայում հյուրանոցի պատշգամբից վայր ընկնելու հետևանքով մահացել է հանրահայտ One Direction խմբի նախկին երգիչ Լիամ Փեյնը։ Բժիշկները նշել են, որ Փեյնն ընկել է մոտ 12-ից 15 մետր բարձրությունից, նա վնասվածքներն անվանել է շատ լուրջ և անհամատեղելի կյանքի հետ։ Հայտնի է, որ Փեյնը տառապել է ալկոհոլի չարաշահումից։ Երգիչ Ռազմիկամյանը հայկական շոու բիզնեսի այն ներկայացուցիչներից է, ով հանդիսատեսին մշտապես ներկայացել է իր ստեղծագործական գործունեությամբ, հնարավորինս փակ պահելով անձնական կյանքը։ Ու հենց դա էր պատճառը, որ տարբեր տարիներին մի շարք խոսակցություններ հետապնդել են երգչին ու նրա ընտանիքին, լուրեր էին պտտվում անգամ, որ Ռազմիկը և կինը Լիլիան բաժանվել են։ Սակայն իր բացառիկ հարցասրույցներից մեկում Ռազմիկամյանը հերքել էր այդ լուրը, որոշ մանրամասներ հայտնելով այդ շրջանի մասին։ Արդեն օրերս երգիչը մեկնել է Ռուսաստանի Դաշնություն, որտեղ էլ կներկայանա համերգային ծրագրով, ինչպես երևում է հրապարակված կադրերում Ռազմիկին ուղեկցում է հենց Լիլիան։ Զույգի մոտ կարծես թե ամեն ինչ լավ է և որոշակի խնդիրներն ու տարաձայնությունները մնացել են անցյալում։ Նշենք, որ հենց այդ հարցասրույցի ընթացքում Ռազմիկամյանը բացառիկ հայտարարություններ էր արել։ Ռազմիկամյանը ծնվել է 1982 թվականի հունվարի 8-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ստեփանակերտ քաղաքում։ 1989-ից 1999 թվականներին սովորել է Ստեփանակերտ քաղաքի Աշոտ Ղուլյանի անվան համար 2 միջնակարգ դպրոցում։ Տեղափոխվելով Երևան 1999-ից 2001 թվականներին ուսումը շարունակել է Սայաթ-Նովայի անվան երաժշտական ուսումնարանում, որն ավարտելուց հետո 2001 թվականին ընդունվել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի վոկալ դասական բաժին Սվետլանա Կալասարյանի դասարան, որն էլ ավարտել է 2005 թվականին։ Կոնսերվատորիային զուգահեռ 2003-ից 2005 թվականներին սովորել է Երկի պետական թատրոնում, 2007 թվականի դեկտեմբերին ստեղծել է երաժշտական Այբուբեն մուլտֆիլմը։ Ռազմիկամյանը 2017 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի կողմից արժանացել է Հայաստանի վաստակավոր արտիստի կոչման։ Ռազմիկամյանը մայրական կողմից Հադրութի շրջանից է, հայրական կողմից Մարտակերտի։ Իր մանկության մասին խոսելիս Ռազմիկը նշել էր, որ եղել է ընտանիքի երեստված երեխան։
Երկչի հայրը քարտաշը եղել, մայրը դաշնակահարուհի, եւ երաժշտական ջիղը ռազմիկին փոխանցվել է ծնողներից, քանի որ ինչպես մի առիթով նշել էր երկիչը, հայրը շատ է երգել ընտանեկան հավաքույթներին եւ երաժշտության մեծ սիրահար է. Ռազմիկամյանը երգում է 8 տարեկանից սկզբում հանդես գալով Արցախի բալիկներ խմբում։ Այդ տարիների մասին պատմել է, որ Մանուկ հասակից սկսած հայրն իրեն հորդորել է, որ դաշնամուր նվագի եւ երգի այնքան ժամանակ, մինչեւ ինքը քնի։ Երգիչը խոստովանել էր, որ սկզբնական շրջանում ինքը մի փոքր դժկամությամբ է արել դա, բայց հետո հասկացել է, որ ինքն էլ է ցանկանում երգել։ Մի ընթացք անգամ ապագա երգիչը ցանկացել է դաշնակահար դառնալ, բայց ի վերջո հաղթել է երգեցողության հանդեպ սերը։ Իսկ ահա Ռազմիկամյանի հարազատները նրա մասին պատմելիս նշել էին, որ եթե նա երգիչ չդառնար, հիանալի քարտաշ կդառնար, իսկ մայրիկն էլ պատմել էր, որ մանկուց Ռազմիկն ինքն է իր հագուստները արդուկել, ինչպես նաև մեծ սեր է ունեցել խոհանոցի նկատմամբ։ Երգիչն էլ խոստովանել էր, որ անգամ 50 տարիքում ինքն է իր հագուստները արդուկում, քանի որ դա իր համար շատ կարևոր է եւ ինքը դա ոչ ոքի չի վստահում։ Երգիչն ու կինը Լիլիան երկու որդի ունեն՝ Ալեքսը եւ Լեոն։ Երեխաների դասյարակության մասին խոսելիս Ռազմիկը նշել էր, որ երբ նայում է որդիներին, հիշում է իրեն Մանուկ հասակում, այդ պատճառով էլ իր համար հեշտ է պարզապես երեխաների հայացքին նայելով հասկանալ, թե նրանք ինչ են մտածում։ Դեռ տարիներ առաջ հաղորդաշարերից մեկի ընթացքում Ալեքսը նշել էր, որ հայրիկը իրենց հետ ժամանակ է անցկացնում, սիրում են միասին ֆուտբոլ խաղալ։ Վերջերս իր հարցազրույցներից մեկում Ռազմիկամյանը անդրադարձել էր մի շարք թեմաների, որի ընթացքում խոսել էր խմիչքից, թմրանյութերից հրաժարվելու մասին, ինչպես նաև անդրադարձել էր իր և կնոջ ամուսնալուծության մասին լուրերին, նա նաև արտասվել էր զրույցի ընթացքում։ Երկար տարիներ Ռազմիկամյանի շուրջ տարբեր լեգենդներ են հյուսվել, երգիչը այս թեմային անդրադառնալով նշել էր. Գիտեք, առհասարակ հարցը նրա մեջ չի, ինչ կարող են խոսել դրական թե բացասական, բայց կան բաներ, որոնք ինքս իմ մեջ ցանկություն կա բացատրվելու, դա պարտավորություն եմ համարում, որովհետև մեղավորություն եմ համարում լռելը։ Գաղտնիք չէ, որ տարիներ շարունակ երգիչը ընտանիքի հետ բնակվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ անդրադառնալով այդ թեմային Ռազմիկը նշել էր. Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիության համար հիմա դիմել եմ, թղթերն ընթացքի մեջ են, բայց դա չի նշանակում, որ ես ուզում եմ գնամ ապրեմ այնտեղ, ես այստեղ եմ ինձ հանգիստ զգում, իմ երեխաների համար եմ անում այդ ամեն ինչը, իրենք հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգներում են, այնտեղ են դպրոց գնում, բայց դա իմ որոշումը չի, դա իրենք են որոշել եւ ես մեծ սիրով համաձայնել եմ։ Անկեղծ ասած, վերջին անգամ այնտեղ եղել եմ թղթաբանության հետ կապված հարցերով, բայց նպատակս այն չէ, որ փախչեմ կամ որովհետև ինձ նեղացրել են, ու նաև չկա այնպիսի մի արարք, որի պատճառով չկարողանամ ինչ-որ մեկի աչքերին նայել, ես ամենտեղ կարող եմ բնակվել, որովհետև հոգիս մաքուր է, աշխատանքային առումով աշխարհի քաղաքացի եմ, ամենտեղ եմ, իհարկե դժվար է հեռավորությունը երեխաներից, բայց ուրախ ենք, որ խելացի երեխաներ ունենք, նշել էր երգիչը։ Ռազմիկը նաև խոստովանել էր, որ ժամանակին իր մեջ երկու ռազմիկներ են եղել, որոնցից մեկը մյուսին հաղթելու ճանապարհին է։ Ռազմիկի խոսքով ինքը շատ է ցավեցրել իր սիրելի մարդկանց և հիմա շատ է ափսոսում։ Հիմա, երբ դուրս եմ գալիս տնից, սիրում եմ նայել հայելու մեջ, բայց այդ անցյալը շատ չի թողնում հիանալ, նշել էր երգիչը։ Հաղորդման ընթացքում հարցեր հնչել նաև այն լուրերի մասին, թե Ռազմիկն ու կինն ամուսնալուծվել են։ Երգիչը նշել էր, որ դժվար փուլեր շատ են ունեցել, բայց նաև շեշտել էր, որ իրենց հաջողվել է զրուցել, հասկանալ միմյանց ու շարունակել միասին լինել։ Ամուսնալուծվելն այսօր ինչ է, թղթով չի, երբ որ դու հեռանում ես քո սիրելից, հեռանում ա միտքդ նրա մտքից, դու ցավեցրել ես քո երեխաների մորը, ով քեզ երեխայի շնորհիվ կյանք է տվել, բայց մենք միասին ենք, երբեք չենք ամուսնալուծվել, չնայած դրա համար շատ առիթներ են եղել, բայց փառք Տիրոջը, որ ինքը հասկացող է ու մենք իրար հետ ենք, ինպես խմող չի եղել, խմելուց սկսած մինչև ամենավերջին սովորույթներ ունեցել եմ, մի անգամից հասկացա, որ մեր սերը պետք ա լինի նարկոտիկ։ Կան ցավալի բաներ, ես իմ կնոջից ոչ մի գաղտնիք չունեմ, մենք խոսել ենք ու վերջակետ դրել բոլոր մութ հարցերին, որովհետև 22 տարի է միասին ենք, ես նրա աջակցությամբ շատ բաների եմ հասել, շատ սխալ քայլերից ինձ հետ է պահել, որ զբաղվեմ իմ սիրած գործով, բուժելու խնդիրներ շատ կան, խոստացել ենք պիտի անենք, իմ մեղքը պիտի քավեմ, եթե նա թույլ տա, անչափ շնորհակալ եմ նրան դրա համար։
Սրույցի ընթացքում ռազմիկը նաև հրաժարվել էր գինու հյուրասիրությունից, նշելով, որ ալկոհոլ այլևս չի օգտագործում, քանի որ վերջին շրջանում հաճախ է դրա ազդեցության տակ եղել. Ինչպես խմող երևի չի եղել դրա համար, հիմա չեմ խմում. Դրա կարիքը չկա, սթափ, լավ է. Կարիերան ինձ ստիպեց լինել այնպիսի տեղերում, որտեղ կարող են լինել վատ սովորություններ. Ուզում եք ավելի կոնկրետ ասեմ. Խմելուց սկսած վերջացրած ամենավատ սովորություններով, այդա քեզ գցում է, այդա չի կարելի։ Երիտասարդներին ուզում եմ ասել, մի արեք, պիտի թքեք դրա վրա։ Ես կարող եմ, չէ, օրինակ ծառայել, ուզում եմ լինել լավ օրինակ ու կլինեմ։ Հիմա այլևս չկան այդ սովորությունները, ինչպես կարողացա, ուղակի հասկացա, որ ամենաթանկը չեմ կարող կորցնել։ Երկիչը նաև խոսել էր իր ուսուցչին երկար ժամանակ չտեսնելու մասին և հուզվել էր։ Շատ եմ ամաչում, որ իրեն չեմ տեսել երկար ժամանակ, հետո իմացա, որ ձյաձ Ժորան չկա ու ես ուշ եմ իմացել, շատ եմ ամաչում, որ մինչև այսօր չեմ տեսել իրեն, այ դա ցավեցնում է շատ, կարող է թվա դերասանություն եմ անում, որ տեսնի ինձների։ Չնայած, որ երկիչը հազվադեպ ընտանեկան լուսանկարներ հրապարակում, այնուամենայնիվ տարիներ առաջ նա բացառություն էր արել և ինստագրամյան իր էջում լուսանկար էր հրապարակել կնոջ և որդիների հետ, որին կից գրել էր. Իմ ընտանիքն իմ ամրոցն է։ Թերևս երկչի նման անկեղծությունը և անմիջականությունն այն հիմնական պատճառներից մեկը, որ աշխարի բոլոր հայաշատ քաղաքներում ռազմիկամյանը միշտ ամենասպասված և ցանկալի հյուրերից մեկն է։ Մի քանի րոպե նրանց սիրելիներս նավահանգստում կսկսի մեր ոնց են ասում, իրան դու լավ ես ասում։ Համերգային շոու ծրագիրը։ Այո։ Մենք հիմա գտնվում ենք Ենսինադայում, արդեն ափին ենք և… Ենսինադայում կատարել ենք Պենսինադա, Սիրինադա… Եվ լավ ժամանինադա ենք անցկացրել։ Ու ինձ նով ապրես, լծված լինես իմ մեծ սիրով, ու ինձ նով ապրես, ծանքի չան, ես կաղոտեմ քո կյանքի համար, ծանքի չած ես կաղոտեմ քո կյանքի համար, ապրի Բրձավ կանցերտը համերգը Ռազմիկամյանի Վրաստանում, Թիֆլիսում, շատ լավ անցավ ամենին, ժողովուրդը գոհեն, նրեստեղում եմ սատ ուծիվները, ու տենանք Ռազմիկի կարծիքը լսենք։ Ողջույն բոլորին,
Slava արդեն ասեց, որ շատ լավ անցավ, ես բան չեմ ասի, ուղղակի առաջին անգամ տպավորությունները շատ մեծ են, որի շնորհակալություն եմ քեզ եւ աշխատակազմին եւ Արմենին եւ հանդիսատեսին անչափ շնորհակալ եմ։ Հույս ունեմ, որ դալնես ամենի ինձ կարդարացնեմ ու կարժանանամ ես գնահատականին ես ծապեմ, մերսի շատ։ Ես վստահ եմ, որ միշտ հիշելու են ռազմիկի համերգը, ուրիշ համատել են ուրիշ համերգների հետ, որ գոնես պսեմ է համերգը։ Մերսի։ Սուր ամեն ինչ լավ։ Ուրա։ Կոստան Ջեմարանի աշակերտության անունով բարի քալուստ կմաղթենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր երկիչ Ռազմիկ Ամիանին եւ իր նվագախմբին։ Ռազմիկ Ամիան Սիդնի գտնվի Ավստրալիո հոմենութմենի շրջանային վարչության հրավիրով մասնակցելու հոմենութմենի 100-ամյակի միջոցառումներին։ Արի Զարիա, արի եղբայր, խառապանենք մեր քաղաքապետ հայոց լեզուն, մեր սրդի ջուր, մեր ցերքի ջուր։ Ձեզ ողջունում եմ։